Դահլիճում լրություն։ Շնորհակալ եմ, պարոն նախագահ։ Տիկին դատախազ, ես կարծում եմ, ճիշտ կլինի, որ մենք արտաբերենք այն դերը, որ այսօր Ազգային ժողովը ունի այս գործընթացում։ Դուք դատախազն եք, մեղադրող կողմը, հասկանալի է, որ խոսում եք ամենայն համոզմունքով, որովհետև դատարանում էլ պաշտպանելու եք այդ մեղադրանքը։ Մարդը անմեղ է, քանի դեռ նրա մեղքը չի ապացուցվել, սա արդարադատության դիրքորոշումն է։ Ազգային ժողովի պատգամավորների դերը այսօր ընդամենը պարզելն է, արդյոք քաղաքական հետապնդում կամ այլ գործընթաց չէ, որպեսզի պատգամավորին անձեռնմխելիությունից զրկելու հարցը քննարկենք, որովհետև մեզ չպետք է հետաքրքրի մեղքի ապացուցելու հարցը կամ ցանկացած այլ հարց, որովհետև պատգամավորական անձեռնմխելիությունը այն մասին չէ, որ մարդ իրավունք ունի, պատգամավորը իրավունք ունի հանցանք գործելու։ Պատգամավորական անձեռնմխելիությունը այն մասին է, որ պատգամավորները միմյանց կարողանան պաշտպանել քաղաքական հետապնդումից։ Հետևաբար, իսկապես կարևորագույն հարցը թերևս ժամկետներն են։ Եթե հնարավոր է, երկու դրվագով էլ եւս մեկ անգամ ասեք, առաջին անգամ երբ են ազդակներ ստացվել քննող մարմիններում այդ դեպքերի առթիվ, առաջին անգամ երբ է պատգամավոր Աղազարյանի անունը շոշափվել այդ դրվագներում, որքան ժամանակ է տևել այդ պահից մինչև ձեր Ազգային ժողով գալը, եւ ամենակարևոր հարցը, արդյոք այս ժամանակը համադրելի է առհասարակ սովորաբար քննվող գործերի ժամանակի հետ, որովհետեւ եթե համադրելի է, ապա ես կարող եմ համոզմունք ունենալ, որ գործընթացը այլ կողմերից չի ազդվել։ Եթե համադրելի չէ, կարող են եւ կասկածներ առաջանալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Կարապետյան։ Ազգային ժողովը տալիս է պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն։ Դատախազությունը հանրային քրեական հետապնդում է հարուցում բոլոր դեպքերում առանց համաձայնության, եթե խոսքը չի վերաբերում անձեռնմխելիությունից օգտվող անձանց։ Այստեղ, ինչպես դատավորների պարագայում, գլխավոր դատախազը պետք է հայցի մի դեպքում Ազգային ժողովից, եթե խոսքը գնում է պատգամավորի մասին, մյուս դեպքում Բարձրագույն դատական խորհրդից, եթե խոսքը գնում է Բարձրագույն դատական խորհրդի մասին, դատավորի մասին, Բարձրագույն դատական խորհրդից, որպեսզի համաձայնվի տալ կամ տա համաձայնություն քրեական հետապնդում հարուցելու։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ձեզ մոտ պետք է լինի համոզմունք, որ կա ապացույցների բավարար համակցություն, որը թույլ է տալիս հիմնավոր կասկածից վեր չափանիշով անել ենթադրություն, պահպանելով անմեղության կանխավարկածը, որ անձը կարող է կատարած լինել իրեն ենթադրաբար մեղսագրվող արարքը։ Այսինքն, այստեղ շփոթ չառաջացնենք, քաղաքական հետապնդում կա թե չկա։ Քրեական դատավարության օրենսգիրքը քաղաքական հետապնդում կատեգորիայի հետ չի աշխատում։ Իմ խնդիրն է այստեղ այսօր ներկայացնել բոլոր այն ապացույցները, որոնք կարող են դիրքորոշում ձևավորել անձի կողմից ենթադրյալ հանցանքը կատարած լինելու կամ չլինելու մասին։ Եվ դա է պատճառը, որ պատասխանելով տիկին Թովմասյանի հարցին, ես նշեցի, որ ես եկել եմ Ազգային ժողով ամենավերջում, երբ վարույթով բոլոր անհրաժեշտ գործողությունները կատարված են եւ հաջորդ միջնորդագիրը ներկայացնելիս եւս նույն իրավիճակն է լինելու, բոլոր ապացույցները ձեռք են բերվել, որոնք հնարավոր է վարույթով ձեռք բերել, որպեսզի ես ունենամ բավարար փաստական բազա ձեզ հետ մեղքի ենթադրյալ առկայության մասին խոսելու։ Եվ դա է պատճառը, որ ամեն մի հայտարարություն, ամեն մի անձի ենթադրյալ առնչակցության վերաբերյալ դեռևս հիմք չէ, որ ես գամ Ազգային ժողով եւ հայցեմ երկրի բարձրագույն օրենսդիր մարմնից համաձայնություն անձի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու։ Ես նորից բարձրաձայնեմ ժամկետները, որի շրջանակում վարույթը քննվել է։ Ի դեպ, երկու վարույթներն էլ բացահայտվել են այլ քրեական վարույթների շրջանակներում։ Առաջին վարույթը, որը վերաբերում էր կենդանիների արտահանման թույլտվության հետ կապված, բոլորովին այլ Ազգային ժողովի պատգամավորի հետ կապ չունեցող վարույթի շրջանակներում հեռախոսի թվային խուզարկության արդյունքում ձեռք բերված տվյալների հիման վրա է ձեռք բերվել։ Նույն կերպ երկրորդը քննվել է մեկ այլ վարույթ քննչական կոմիտեում եւ դրա շրջանակներում հայտնաբերված ապացույցները փոխանցվել են վերաբերելի վարույթներին։ Երկու հակակոռուպցիոն կոմիտեում 2023 թվականի, ներողություն եմ խնդրում, քննիչի 2023 թվականի դեկտեմբերի 7-ին քննիչի կողմից ներկայացվել է հանցագործության մասին հաղորդում։ Ինչու է քննիչը ներկայացրել, որովհետև իր կողմից քննվող վարույթի շրջանակներում հայտնաբերել է նոր վարույթի մասին վկայող փաստեր։ Եւ երկրորդ վարույթը, ներողություն եմ խնդրում, ամսաթիվը 2023 թվականի քննվող վարույթով 2024 թվականի նոյեմբերի 27-ին է Հակակոռուպցիոն կոմիտեին փոխանցվել տեսաձայնագրությունները, որոնց մասին ես նշեցի։ Հուսամ կարողացա հասկանալի լինել։ Շնորհակալ եմ, տիկին դատախազ։ Գուցե հասկանալի է, որ մեր մոտեցումները այս հարցին տարբեր են։ Մենք քաղաքական մարմին ենք, այդ դիտանկյունից ենք նայում հարցերին։ Դուք մեղադրող կողմն եք լինելու դատարանում, այդ դիտանկյունից եք նայում հարցերին։ Իմ հարցը մի քիչ բաց մնաց։ Պարոն Աղազարյանի անունը որ պահին է շոշափվել այդ գործերում, եթե ունեք իհարկե տվյալը ձեր առջև, որպեսզի մենք կարողանանք տեսնել այդ պահից մինչև այսօր անցած ժամանակը, արդյոք համադրելի է սովորաբար քննվող գործերի քննության ժամկետների հետ։ Եվ նաև հարցս դա է, արդյոք մենք ունենք թե մոտավորապես որքան են տևում քննությունները, որպեսզի հասկանանք, թե արդյոք այդ ժամկետները միմյանց հետ համադրելի են, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Տիկին Կարապետյան, որպեսզի մենք վերբալ ապացույցների վրա չհենվենք, ես կխնդրեմ միջնորդագրի 4-րդ էջը բացանեք եւ այստեղ թվային հեռախոսային խոսակցության վերահսկման եւ ներքին դիտման քննչական գործողությունների արդյունքներով ձեռք բերված տվյալները կարդաք, ուղղակի երկխոսությունը ես այսքանը չբարձրաձայնեմ, կարող ենք ֆիքսել, որ առաջին ոչ վերբալ ապացույցը 2023 թվականի մայիսի որոշման հիման վրա իրականացված թվային խուզարկության արդյունքում ձեռք բերված տվյալն է, հա, որպեսզի չասենք, որ էս ինչ է, էս ինչ օրն է ասել, այն ինչ է, այն ինչ օրն է ասել, հենվենք փաստագրված տվյալների վրա։ Կարողացա, ինչպես։ Ծանր կոռուպցիոն գործերը, այո, իրենք կախված նրանից, թե ինչ ապացուցողական, հիմա հաջորդ գործը, որ ներկայացնեմ, այն մեկը 7 տարի է լինելու։ Այն մի գործով դատական ակտ էլ ունենք։ Այսինքն սրանք տարբերվում են նախ մասնակից անձանց քանակով, երկրորդը տարբերվում են փաստական տվյալներով։ Օրինակ, այստեղ մենք ունենք օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ դրանք օբյեկտիվ ապացույցներ են, որոնք թույլ են տալիս ավելի հստակ մեղադրանքի ուղղությունը կառուցել, քան օրինակ վերբալ ապացույցների դեպքում, որտեղ մենք ավելի շատ աշխատանք ունենք անելու, հիմնավորելու համար վերբալ ապացույցները։ Շնորհակալություն, տիկին դատախազ։ Նիստը ընդմիջվում է, ընդմիջում 30 րոպե։